Ապահովագրական համակարգի ներդրման փորձնական ծրագրով կավելացվի գյուղոլորտին աջակցությունը, եթե վնասաբերությունը գերազանցի ապահովագրական ընկերությունների հավաքագրած ապահովագրավճարի 200%-ը, կառավարությունը այդ բեռը կվերցնի իր վրա, 4 ռիսկից կապահովագրվի 13 մշակաբույս, այդ թվում ծիրանն ու խաղողը։ Մինչև մայիսի 31-ը ապահովագրությունը իրականացվելու է, պայմանագրերի վաճառքը տեղի ունենալու, տնտեսավարողները կարող են դիմել գյուղանսական ապահովագրական գործակալության անդամ ապահովագրական ընկերություններին, կնքեն պայմանագիր, որ ասված մի առաստե տարային աղետների դեպքում կարողանան ստանան համապատասխան ապահովագրական գումարի շրջանակում կնքված պայմանագրի չափով հատուցումներ եւ կարողանան իրենց ռիսկերը կառավարելի դարձնել։ Փանոսյանի խոսքով 2020-ին կնքվել է 1546 պայմանագիր, 2500 հեկտար, 2023-ին 10,000 պայմանագիր, 11,000 հեկտար տարածք ապահովագրելու համար։ Նույն տարում գրանցվել է վնասաբերության բարձր մակարդակ, հավաքագրվել է մոտ 1,8 միլիարդ դրամի ապահովագրավճար, տրամադրվել մոտ 2,7 միլիարդի հատուցում։ 2024 թվականին, երբ գյուղատնտեսության ապահովագրության ծրագրի մեկնարկային փուլում շվեյցարական Swiss Re կազմակերպությունը, որը ստանձնել էր հայկական շուկայում գյուղատնտեսության ապահովագրության շուկայում վերապահովագրողի դերը, այդ ժամանակահատվածում ներկայացրեց, որ վնասաբերության բարձր մակարդակով պայմանավորված ժամանակավորապես դուրս է գալիս ծրագրից եւ որպեսզի ուսումնասիրենք հասկանանք ինչով է պայմանավորված վնասաբերության բարձր մակարդակը, հետագայում ռիսկերի կանխարգելման որոշակի գործողություններ իրականացնելուց հետո, որից հետո նորից վերադարձ կկատարվի։ Հաշվի առնելով ծրագրի կարևորությունը գյուղացիական տնտեսությունների եկամուտների կայունացման գործում, կառավարությունն ըստ Փանոսյանի, ինչպես նախորդ տարի այս տարի եւս ստանձնեց վերապահովագրողի դերը ծրագրի շարունակականությունը ապահովելու համար, նաեւ ավելացվեց կառավարության աջակցության մասնաբաժինը։ Եթե մինչև 2025 թվականը սուբսիդավորվում էր ապահովագրավճարի 50-ից 60%-ը, 2025 թվականին կսուբսիդավորվի ապահովագրավճարի 70-ից 80%-ը, սա բավականին մեծ աջակցության չափ է, որպեսզի տնտեսավարողների լայն շրջանակ կարողանա օգտվել այս ծրագրից։ Բերքը կապահովագրվի ցրտահարությունից, կարկտից, երաշտից եւ հրդեհից։ Վնասաբերությունը գրանցվել էր կլիմայական ռիսկերի պատճառով։ Ըստ Փանոսյանի, նաեւ տնտեսվարողներն էին դիմել ապահովագրելու տարածքներ, որոնք համարվում են կարկտի առավել ակտիվ գոտիներ։ Դրանց ցանկը 270 բնակավայր դուրս է բերվել հիդրոմետի հետ աշխատանքի միջոցով, նշեց Փանոսյանը։ Կառավարությունը այդ բնակավայրերի համար մշակել է ռիսկերը մեղմելու գործիքներ։ Այն տնտեսավարողները, որոնք ունեն ինտենսիվ այգիներ եւ կցանկանան կարկտապաշտպան ցանց հիմնել, կառավարությունը ծախսի մինչեւ 75%-ը սուբսիդավորում է։ Մեկ այլ գործիքով հնարավորություն է տալիս, որպեսզի առաջադեմ ռեսուրսախնայող ոռոգման առաջադիմական տեխնոլոգիաներ ներդնեն եւ դրանով կարողանան ոռոգելի տարածքների խնդիրը կարգավորեն։ Բացի դրանից նաեւ փոքր ռեզերվուարների կառուցմանն է աջակցում։ Գյուղապահովագրության համար այս տարվա բյուջեով նախատեսված է 1,4 միլիարդ դրամի ապահովագրավճարի սուբսիդավորման գումար։ Մայա Խաչատրյան, լուրեր։